Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրահոսի գլխավոր թեմաներին, սա լուրերի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Ամանորին քաղաքացիները մեկ օր ավելի կհանգստանան, փոփոխություն տոների մասին նախագծում։ Ադրբեջանը նոր սադրանքի է դիմել, հակառակորդը կրակ է բացել գյուղաշխատանք իրականացնող տրակտորի ուղղությամբ։ Սննդային թունավորում մանկական զարգացման կենտրոնում, հիվանդանոց է տեղափոխվել 10 երեխա։ Ողբերգական դեպք Սյունիքում, վթարվել է ժամկետային զինծառայողների մեքենան, Կազո։ Փարքի ճեմուղի Ստեփանակերտում ռուս խաղաղապահների հաստատվելու 1 տարվա կապակցությամբ Արցախում միջոցառումներ են։ Քաղաքաբնակները թոշակ կստանան անկանխիկ։ Սոցիալնախարարությունը հաշվել է, թե որքան գումար է տնտեսելու պետությունը սպասարկման վճարից հրաժարվելու հաշվին։ 500 միլիոն դրամ արդեն իսկ նախատեսում ենք խնայողություն անել։ Նոր կարգ օդակայանի տարածքում գործող տաքսիների համար պահանջվող լիցենզիան կարող է փոխվել։ Իրանական հսկան հայկական շուկայում Շաստան խոստանում է ներդրումներ տնտեսության գրեթե բոլոր ճյուղերում։ Եվ եղանակային կանխատեսումներ, մարզերում առատ ձյուն է սպասվում։ Դե ինչ, սկսենք։ Եվ այսպես սամանորի տոներին քաղաքացիները նախատեսվածից 1 օր ավելի կհանգստանան։ Ոչ աշխատանքային կհամարվի նաև հունվարի 2-ը։ Մեկ լավ լուր էլ վերաբերում է գազի սակագնին։ Նոր տարում այն անփոփոխ կմնա։ Հոսանքի ու ջրի սակագների մասով նորություն կլինի մինչև եկող ամսվա սկիզբ։ Խորհրդանական հանձնաժողովներում այսօր քննարկվել է նաև օդակայանի տարածքում գործող տաքսիների խնդիրը։ Նոր կարգավորումներով վարորդներից լիցենզիայի նոր ձև կպահանջվի։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը քաղաքացիների համար լավ նորություն ունի։ Նոր տարում գազի սակագինը չի փոխվի։ Միանշանակ չի փոխվի, որովհետև արդեն բոլոր ժամկետներն անցել են։ Հոսանքի ու ջրի վերաբերյալ քննարկումները շարունակվում են, հստակություն կլինի միայն նոյեմբերի վերջին։ Նախատեսվում է առաջիկա 10 տարում կայուն պահել ջրի սակագինը 200 դրամ նախկին 180-ի փոխարեն։ Առաջարկում է սոցիալապես անապահով սպառողների խումբ առանձնացնել, որոնց գինը չի փոխվի։ Կառավարությունը որոշել է զիջման գնալ, աշխատող քաղաքացիներն ամանորին եւս 1 հանգստյան օր կունենան։ Վարի 2-ը եւս ընդգրկել ոչ աշխատանքային օրերի ցուցակում։ Որոշումը գործադիրին հեշտ չի տրվել։ Երկար քննարկել են, հաշվի առել բոլոր առաջարկները, թե կոնկրետ ում եւ որ առաջարկը Քերոփյանը չհստակեցրեց։ Ընդդիմադիրները հիշեցրին, ինչ եղավ Մայրաթորի առաջարկը, ոչ աշխատանքային թողնել նաեւ հունվարի 5-ը եւ 7-ը։ Մայրաթորը չի կարող ստանձնել օրենսդիր իշխանության գործառույթը, բայց կարող է իր հեղինակությամբ, իր խոսքով ուղենիշային լինել։ Եվ ես կարծում էի, որ նման հայտարարությունը եւ առաջարկը, որը Մայրաթորից ներկայացվել էր, պետք է որ էական նշանակություն ունենար։ Մենք դա եւս մանրամասն քննարկել ենք, ասեմ ձեզ, որ էկոնոմիկայի նախարարությունը նաեւ շատ կարևորում է պետության մասնավոր երկխոսությունը։ Եկեղեցու առաջարկը դիտարկել են, բայց հունվարի 7-ը կմնա աշխատանքային։ Նախարարի համար օրենքի փիլիսոփայությունն է կարևոր, շատ աշխատել, որ տնտեսությունը զարգանա։ Մեռելոցի, այսինքն հիշատակի օրվա տեսանկյունից նաեւ այս ժամանակահատվածի խորհրդի տեսանկյունից պետք է այդ ամենը հաշվի առնվեր։ Առավել եւս պատերազմից հետո արտահայտությունը մենք ընկալում ենք, որ միայն պետք է հնարավորինս շատ աշխատել։ Էկոնոմիկայի նախարարությունը չի ընդառաջել, այդպես ներկայացած ոչ կառավարությունը առաքելական եկեղեցու Մայրաթորի առաջարկություններին, եւ երկրորդը, որոնց նախարարին կխնդրեմ տարբերակել հանրային քննարկումները ազգային ժողովի կանոնակարգով նախատեսված առաջարկությունների ներկայացումից։ Մինչ պետաիրավականում բուռն քննարկումներ էին, տնտեսական հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց նախագծին, որով կարգավորվում է օդանավակայանների տարածքում մարդատար տաքսիների աշխատանքը։ Օդանավակայանից փոխադրում իրականացնելու համար կպահանջվի A տիպի լիցենզիա։ Շահումով խաղերի բուքմեքերական ընկերությունների գովազդը սահմանափակող նախագծի քննարկումն էլ հետաձգվեց 2 ամիս։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Եվս մեկ փոփոխություն, եկող տարվանից քաղաքաբնակները թոշակ կստանան անկանխիկ։ Սոցիալնախարարությունը այս քայլով որոշել է խնայողություններ անել։ Պարզվում է, մինչև հիմա կենսաթոշակների տրամադրման միջնորդավճարը պետությանը ավելի քան 1 միլիարդ դրամ է արժեցել։ Միայն քաղաքաբնակների կենսաթոշակների միջնորդավճարը չեղարկելու հաշվին այդ գումարը զգալիորեն կնվազի։
Հունվարի 1-ից հանրապետության բոլոր քաղաքներում թոշակառուներն իրենց թոշակը կստանան միայն անկանխիկ։ Մինչև հիմա անկանխիկ ստանալու պարտադիր պահանջը գործում էր Երևանի, Գյումրի ու Վանաձորի համար։ Տարեսկզբից մյուս քաղաքներում թոշակը հայփոստի բաժանմունքներից կանխիկ կստանան միայն 75 տարեկանից բարձր քաղաքացիները, առաջին եւ երկրորդ կարգի մինչև 14 տարեկան հաշմանդամություն ունեցողները։ Կենսաթոշակների վճարման համար օգտվում ենք վճարող կազմակերպությունների ծառայություններից, իսկ վճարող կազմակերպությունը բանկերն են եւ հայփոստը, մենք բնականաբար վճարում ենք վարձավճար այդ ծառայության մատուցման դիմաց։ Թոշակը վճարելիս բանկերը պետությունից միջնորդավճար չեն գանձում, անկանխիկ գործարքներն այսպես ասած էժան են նստում բյուջեի վրա։ Դրա համար էլ նախարարությունը գնում է թոշակների անկանխիկ վճարման երկրորդ փուլին։ 21 թվականի բյուջեով նախատեսել ենք 1.3 դրամ, իսկ 22 թվականի բյուջեի նախագծով 854 միլիոն դրամ, այսինքն ակնհայտորեն առնվազն 500 միլիոն դրամ արդեն իսկ նախատեսում ենք խնայողություն անել։ Մտահոգություններին, թե գյուղերում թոշակն անկանխիկ ստանալը կարող է խնդիրներ առաջացնել թոշակառուների համար, քանի որ համայնքներում հիմնականում բանկեր ու բանկոմատներ չկան, սոցիալնախարարության պաշտոնյան արձագանքում է, պահանջն առայժմ չի տարածվում գյուղաբնակ թոշակառուների վրա։ 23 թվականի հունվարի 1-ից համակարգը կներդրվի 1000-ից ավել բնակիչ ունեցող գյուղական բնակավայրերում։ Անկանխիկ եղանակով թոշակ ստանալու համար քաղաքացիները պետք է դիմեն նախ իրենց տարածքային սոցապ մարմին, ապա ընտրեն նախընտրելի բանկը։ Հակառակ դեպքում բանկի ընտրությունը կկատարի պետական մարմինը։ Աիդա Կարապետյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Թողարկման մյուս թեմաները ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Սյունիքում, Երևան-Մեղրի ավտոճանապարհին Opel Mակնիշի մեքենան անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ շրջվելով գլխիվայր հայտնվել ճանապարհի ձախ կողմում։ Վարորդն ու երկու ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Գորիս բժշկական կենտրոն։ Շտապօգնության ավտոմեքենայի մեջ ուղևորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Վարորդն ու երկու ուղևորները զինծառայողներ են։ Պաշտպանության նախարարությունը արձագանքել է ադրբեջանական Telegram ալիքներում շրջանառվող լուրերին, թե Սև լճի տարածքում հայ եւ ադրբեջանցի զինվորականների միջև ծեծկռտուք է եղել։ Նախարարությունը դրանք որակել է ապատեղեկատվություն, նշելով, որ իրադրությունը կայուն է եւ ամբողջությամբ գտնվում է հայկական զինված ուժերի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Ապատեղեկատվական գրողներից բացի ադրբեջանցիները սադրանքի են դիմել Վայոց ձորի մարզի ուղղությամբ։ Խաչիկ գյուղում հակառակորդը նախորդին կրակել է գյուղաշխատանքներ իրականացնող տրակտորի ուղղությամբ։ Համայնքապետ Հովիկ Սմբատյանը Էպիկենտրոնին հայտնել է, որ կրակոցից վնասվել են տրակտորի ապակիները, վարորդը հրաշքով փրկվել է։ Հայաստանի օմբուդսմանը հրապարակել է վնասված տրակտորի լուսանկարն ու նշել, որ Հայաստանի բնակիչների իրավունքները անընդհատ խախտող ադրբեջանական արարքների գլխավոր պատճառներից են անպատժելիությունը, ինչպես նաև պետական հովանավորչությամբ հայատյացության ու թշնամանքի քարոզի պետական քաղաքականությունը։ Արման Թաթոյանը հավելել է, որ այս հաղորդումը ներառվելու է մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներում եւ ուղարկվելու է միջազգային կառույցներին։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հավանդական ճեպազրույցի ժամանակ պատասխանել է Թուրքիայի եւ Ադրբեջանի առաջարկով Հարավային Կովկասում 3+3 հարթակի ստեղծման վերաբերյալ հարցին։ Զախարովի խոսքով Ռուսաստանը աջակցել է այս առաջարկին եւ հավելել, որ ժամանակն է այդ ծրագրերը տեղափոխել գործնական փուլ։ Զախարովան նաեւ խոսել է ԵԱՀԿ Մինսկի խմբի աշխատանքի հնարավորինս արագ վերականգնման ու տարածաշրջան այցելելու գործառույթի վերսկսման կարեւորության մասին։ Формат Минской группы ОБСЕ, я имею в виду формат... ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափը միջազգային լայն աջակցություն ունի, ինչպես որ նշված է Ռուսաստանի արտգործնախարարության ընթացիկ տարվա նոյեմբերի 9-ի հայտարարությունում։ Կարևոր ենք համարում եռյակի ձևաչափով շարունակել ջանքերը նախ եւ առաջ տարածաշրջանի առաջ ծառացած սոցիալ-տնտեսական եւ մարդասիրական խնդիրների լուծման նպատակով։ Այս պահին եռյակը նախապատրաստվում է շփումների մի շարք եվրոպական մայրաքաղաքներում։ Արցախում ռուս խաղաղապահների տեղակայման 1 տարվա կապակցությամբ Ստեփանակերտի մերձակայքում գտնվող ռուսական ռազմական ավանի տարածքում բացվել է խաղաղապահի հուշարձանը։ Արարողությանը ներկայ են եղել Հարավային ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը եւ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար Գենադի Անաշկինը։ Բրոնզաձույլ հուշարձանը պատկերում է խաղաղապահի ինքնաձիգը ուսին ու ծաղկեփունջ նվիրող փոքրիկ աղջկան գրկած։ Հուշարձանի նախատիպը խաղաղապահ առաքելության իրական մասնակից է։ Իրանը պատրաստում է լուրջ ներդրումներ անել հայկական տնտեսության գրեթե բոլոր ճյուղերում։ Իրանական Շասթա ընկերությունը, որը ղեկավարում է տրանսպորտի
դեղորայքի, շինարարության, հանքարդյունաբերության եւ նավթաքիմիական ոլորտերի 9 հոլդինգ դիտարկում է մեր երկրում ներդրում անելու հնարավորությունը։ Իրանի սոցապահովության ներդրումային ընկերության գործադիր տնօրենը Հայաստանի տնտեսական կցորդի հետ Թեհրանում քննարկել է առևտրային հարաբերությունները զարգացնելու երկկողմ համաձայնագրերի իրականացման հարցերը։ Շասթա ընկերության գործադիր տնօրենը հայտարարել է, որ հայ-իրանական տնտեսական հարաբերությունները Իրանի համար դարպաս են դեպի Ասիա։ Առաջիկայում առողջապահության նախարարության կողմից հաստատվելուց հետո կսկսվի նաև իրանական դեղամիջոցների մատակարարումը Հայաստան։ Ծննդային թունավորում մանկական զարգացման կենտրոնում հիվանդանոց է տեղափոխվել 10 երեխա։ Արցախյան պատերազմի հերոսի հուշերի վավերագրությունը նոր գրքում։ Հեղինակն այն գրում էր նույնիսկ ռազմի դաշտում։ Եկել է իմ ժամանակը, մտածեց Արսենն ու դիսկավորեց զենքը։ Եվ եղանակային կանխատեսումներ, մարզերում առատ ձյուն է սպասվում։ Եվ այսպես թողարկումը շարունակենք արտակարգ պատահարներով սննդային թունավորման կասկածով 10 երեխա տեղափոխվել է հիվանդանոց, 8-ը Մուրացան համալսարանական հիվանդանոց, 2-ը ինֆեկցիոն ազգային կենտրոն։ Երեխաները ԵԼԿ մանկական զարգացման կենտրոնի սաներ են, 8-ից 11 տարեկան։ Տեսչական մարմինները նախորդից կենտրոնում վերահսկողական միջոցառումներ են իրականացնում։ Կատարվել է նմուշառում պատրաստի արտադրատեսակներից եւ հումքից, սննդամթերքի հետ շփվող մակերեսներից եւ բույքից։ Համալսարանական հիվանդանոցի աշխատակազմի ղեկավարը էպիկենտրոնի հետ զրույցում մանրամասներ է հայտնել Մուրացան հիվանդանոց տեղափոխված երեխաների առողջական վիճակի մասին։ Երեխաները 3 են ընդունվել, բոլոր անհրաժեշտ բժշկական գործողություններն իրականացվել են, ներկա պահին վիճակագրերը բոլորի գնահատվում է բավարար եւ դուրս գրման գործընթացն է սկսվում։ Օրվա կորոնատվյալները 10,052 թեստավորումից Հայաստանում հաստատվել վարակի 1675 նոր դեպք, առողջացել է 1277 քաղաքացի, մահացել 69, վարակակիրների ընդհանուր թիվը 324039, առողջացել է 286334 մարդ, մահացել 6831-ը, բուժվում է 29521 քաղաքացի։ Կատարվել է 2,202,322 թեստավորում։ Դեկտեմբերի 5-ին Հանրապետության մի շարք համայնքներում թիմ ընտրություններ են։ Քարոզարշավի շրջանակում Բարգավաճ Հայաստանի Աբովյան համայնքի թեկնածուն նախընտրական ծրագրի առանցքային դրույթները կներկայացնի վաղվանից։ Իսկ այսօր կուսակցության ցուցակը գլխավորող Էդուարդ Բաբայանը թիմակիցների հետ մասնակցել է խորհրդանշական միջոցառման։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնակցելու է Աբովյան խոշորացված համայնքի թիմ ընտրություններին։ Կուսակցության համամասնական ցուցակը գլխավորում է Էդուարդ Բաբայանը։ Քարոզարշավը թիմի անդամները սկսել են մոմավառությամբ եւ հարգանքի տուրքով։ Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում ԲՀԿ անդամները ոգեկոչում են 44-օրյա պատերազմում նահատակված հայորդիների հիշատակը։ Խաղաղություն ամենեցուն և ընդոքվույթքում երկյուղացությամբ լվանուկ։ Էդուարդ Բաբայանի խոսքով մեր պարտքը տղաների առաջ ուժեղ, ապահով ու բարեկեցիկ երկիր կառուցելն է։ Հաշվի առնելով մեծ ջանքերն ու հսկայական ավանդը, որ ներդրվել է Աբովյանը զարգացնելու ու շենացնելու գործում, կուսակցությունը չէր կարող անմասն մնալ ընտրություններից։ Ես համոզված եմ, որ իմ համայնքի ժողովուրդը ունի առողջ դատողություն եւ դեկտեմբերի 5-ի թիմ ընտրությունների ժամանակ կգնա ձայնը կտա այն տեխնացուին, ով ավելի արժանի է։ ԲՀԿ-ի նախընտրական ծրագիրը աբովյանցիներին ներկայացվելու է նոյեմբերի 11-ից։ Մեր ավականների հետ միասին կհանդիպենք արդեն մեր բնակչությանը եւ կծանոթացնենք մեր ծրագրերին եւ ապագա անելիք աշխատանքներին։ Բաբայանը ակնկալում է, որ աբովյանցիները ակտիվ կմասնակցեն թիմ ընտրություններին, խոստանում է իրեն տրված վստահության յուրաքանչյուր քվե ծառայելու է համայնքի բարօրությանն ու բարգավաճմանը։ Իզաբելլա Հովանեսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Նոյեմբերի 14-ի թիմ ընտրությանը մասնակցող ԲՀԿ ցուցակը գլխավորող Հարություն Ղարագյոզյանի նախընտրական ծրագրում երկրաշարժից հետո ժամանակավոր կացարաններում ապրող աշոտաբերդ թաղամասի բնակիչների վերաբնակեցման խնդիրը առաջնահերթություն է։ Տեխնացուն ներկայացրել է այս եւ մյուս հրատապ խնդիրների լուծման իր եւ իր քաղաքական թիմի տեսլականը։
այսօրից օբշի։ Այլ պատիվն է, պիտի կայ ուպորեմ դվի։ Որ վեր չմինեմ, պատիվն է, կախանգնեմ։ Պարսանը, էք է, կարի։ Ստեփանավանի Աշոտաբերդ թաղամասն է։ Երկհարկանի փայտե ժամանակավոր 24 կացարաններում 1024 մարդ է բնակվում։ Երկրաշարժից 3 տասնամյակ հետո ժամանակավոր կացարանների բնակիչների խնդիրները մնացել են չլուծված ու օդում կախված։ Տարիների ընթացքում փայտե կացարանները անձրևից ու արևից փտտել, քայքայվել, դարձել են վտարային։ Մեկ անգամ երկրաշարժ վերապրած բնակիչները երկրորդ անգամ են կանգնել փլուզման վտանգի առաջ։ Ժամանակավոր 5 տարով տվել են ժամանակավոր կացարանները եղել, խապել են ու լավ մնում ենք մինչև հմի։ Պոլերը հատ լինոլին նապահում, պոլերը պտած, ժաժա գալին, տախտակները։ Գնում եմ մեխեմ բերեմ պատկով, մեխեմ պտած մեխնից տիպայ, պտած տախտակի։ Համախմեմ քրքրվել է։ Լևոնը շինարար է, ասում է տարվա մեջ մի քանի անգամ ամրացնում ու նորոգում է տունը։ Փայտե կացարանի խնդիրները կրկնապատկվում են ձմռանը։ Ժամանակավոր կացարանի բնակիչները տարիներ շարունակ ապրում են ահ ու դողը սրտներում, հատկապես երկրորդ հարկի բնակիչները, որոնք հնարավոր է մի օր առանց հրավերի փլուզման հետևանքով հայտնվեն առաջին հարկի հարևանի բնակարանում։ Բոլորը բան ենք այ փոխել ենք, դրսից ջուրը թափման էր։ Բնակարան եմ կորցրել, եմ նորը ստանամ, ինձ 2 տարով ասեցին։ Նոյեմբերի 14-ին Ստեփանավան խոշորացված համայնքում թիմ ընտրություններ են։ Պատահական չէ, որ ԲՀԿ թեկնածու Հարություն Ղարագյոզյանի նախընտրական ծրագրի հենց առաջին դրույթը Աշոտաբերդ թաղամասի բնակիչներին վերաբնակեցնելու հարցն է։ Ստեփանավան համայնքում առաջնային եմ համարում այդ մարդկանց ապահովելով բազմաբնակարան շենքերով կամ ինչու՞ չէ ես ունեմ իմ նախընտրական ծրագրում ընդգրկված այդ 24 շենքի վերաբերյալ եւ 1024 բնակչության հետ կապված, որ կառուցենք բազմաբնակարաններ, կարողանանք այդ մարդկանց հանենք այդ վիճակից։ Ղարագյոզյանն ասում է, ոչ միայն լավ ծանոթ է թաղամասի խնդիրներին, այլև դրա լուծումը գիտի։ Ըստ նրա, խնդիրը պետք է լուծել բարերարների, ներդրողների ու քաղաքային բյուջեի նպատակային օգտագործման շնորհիվ։ Բնականաբար աղբյուրները մենք ունենք եւ գիտենք որտեղից կարող ենք քաղաք գումար բերել եւ այդ Աշոտաբերդ թաղամասի հարցը massam գոնե առաջնային համարելով լուծենք, որպեսզի կարողանան այդ մարդիկ դուրս գան այդ նեղ պայմաններից։ Ստեփանավան Կաթնախբյուր 15 կիլոմետր անանցանելի ճանապարհի հիմնանորոգում, համայնքային գլխավոր եւ երկրորդական փողոցների ասֆալտապատում ու բարեկարգում, բազմաբնակարանների պատշաճ սպասարկում, դպրոցների, մանկապարտեզների հիմնանորոգում։ Աշոտաբերդ թաղամասի խնդիրներից բացի թեկնածուն ներկայացրեց նաեւ մյուս խնդիրները, որոնք տեղ են գտել իր նախընտրական ծրագրում։ Հարություն Ղարագյոզյանն առանձնացրեց նաեւ քաղաքային միակ այգու վերակառուցման անհրաժեշտությունը։ Ես մանկությունս անց եմ կացրել այս այգու եւ կան այստեղ կարուսելներ, որ ես ինքս եմ խաղարել դրանով իմ մանուկ ժամանակահատվածում 45 տարի, 50 տարի ոնց կա այս այգին այդպես էլ մնում է։ Ես անձամբ խոսել եմ պարոն Ծառուկյանի հետ այգու վերաբերյալ, որ այգին ամբողջության հիմնովին կառուցենք, քանդենք հինը եւ նորը կառուցենք համապատասխան իր մանկական խաղասրահներով։ Ղարագյոզյանը վստահեցնում է, որ համաքաղաքացիների առավելագույն քվեն ստանալուց հետո ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ նոյեմբերի 15-ից կմեկնարկեն քաղաքային այգու բարեկարգման աշխատանքները։ Քաղաքաշինությունից բացի նախընտրական ծրագրում ներառվել են նաև կրթության, առողջապահության, սպորտի, մշակույթի ոլորտներում առկա բոլոր խնդիրները։ Թեկնածուի խոսքով սոցիալական ծրագրի շրջանակում առանձնահատուկ ուշադրություն կդարձվի նաև զոհված ազատամարտիկների ու հաշմանդամ զինծառայողների ընտանիքներին։ Համայնքը իր վրա պետք է վերցնի մարդկանց աջակցությունը սոցիալական ինչ խնդիրներ ունեն համայնքը պարտավոր է առաջնային լուծելու զոհված ազատամարտիկների եւ վիրավոր զինծառայողների ընտանիքներին։
Ստեփանավանը դարձնել հանրապետության գրավիչ տուրիստական համայնք, որն իր բնական ռեսուրսներով ու գեղեցկությամբ ոչ միայն չի զիջի, այլև կմրցակցի հանրապետության ու արտասահմանյան տուրիստական կենտրոնների հետ։ Հանուն նոր համայնքի կարգախոսով ընտրությանը մասնակցող ԲՀԿ թեկնածու Հարություն Ղարագյոզյանի տեսլականն է, որը կյանքի կկոչվի ստեփանավանցիների ճիշտ ընտրության ու ԲՀԿ թիմի աջակցությամբ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Թիմ ընտրություններին ընթառաջ կենտրոն հեռուստաալիքը քաղաքական ուժերին ու տեխնացուներին քարոզչության համար առաջարկում է նոր պայմաններ։ Նախընտրական քարոզչության ընթացքում կենտրոն հեռուստաընկերությունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցող կողմերին տրամադրում է վճարովի եթեր ամեն օր ոչ ավելի քան 15 րոպե եթերաժամանակ։ Վճարովի եթերաժամի 1 րոպեի արժեքը սահմանվում է 40,000 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Քարոզչության մասնակիցների օրական չօգտագործած րոպեները համարվում են սպառված եւ չեն կարող օգտագործվել հաջորդ օրերին։ Վճարովի եթերաժամը տրամադրվելու է հատուկ ընտրության նախապատրաստական քարոզչության բլոկի շրջանակում կենտրոն հեռուստաընկերության սահմանած ժամին 18:15-ից մինչև 24 ընկած ժամանակահատվածում։ Հիմա սպորտ։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը վաղը ուժերը կչափի Մակեդոնիայի ընտրանու հետ։ Արամ, ինչ շանսեր ունենք։ Կարեն, Հայաստանի հավաքականը մրցակցի հարկի տակ ոչ ոքի խաղալուց հետո Հայաստանում պարտավոր է հաղթել մրցակցին, ընդ որում միայն հաղթանակի դեպքում մենք տեսականորեն կպահպանենք հաջորդ փուլ դուրս գալու շանսերը։ Ֆուտբոլի Հայաստանի հավաքականը վաղը իր նախավերջին հանդիպումը կանցկացնի աշխարհի առաջնության նախավերջին փուլում։ Խոակին Կապարոսի տրամադրության տակ են հավաքական հրավիրված բոլոր ֆուտբոլիստները։ Մեր ընտրանին մի փոքր ուշացումով է միացել իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը, գերմանական Հոֆենհայմի հարձակվող Սարգիս Ադամյանը եւ դանիական Սիկելբորգի պաշտպան Անդրեյ Կալիսիրը։ Հավաքականում է նաեւ Լուկաս Սելարայանը, որը առաջին անգամ է խաղալու հայրենիքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոլումբոս Կրուի հարձակվողին Զվարթնոց օդանավակայանում դիմավորել են մեծ ոգևորությամբ։ Հայաստանի հավաքականը Հյուսիսային Մակեդոնիային կընդունի վաղը Երևանի ժամանակով 21-ին։ Մինչև 19 տարեկանների ֆուտբոլի Հայաստանի հավաքականը հաղթանակով է մեկնարկել Եվրոպայի առաջնության նախընտրական փուլում։ Խորվաթիայի Լուսկո քաղաքում անցկացվող Եվրոպայի առաջնության որակավորման 11-րդ խմբի առաջին տուրում մեր հավաքականը մրցել է Շոտլանդիայի ընտրանու հետ եւ 3-2 հաշվով կամային հաղթանակ տունել։ Առաջին խաղակեսում 0-2 հաշվով զիջելուց հետո մեր ֆուտբոլիստները երկրորդ կեսում ակտիվացել են ու 3 գնդակ ուղարկել մրցակցի դարպասը։ 62-րդ րոպեին հաշիվը կրճատել է Սպարտակ Հայրապետյանը։ 2 րոպե անց Համլետ Մինասյանը հավասարեցրել է հաշիվը, իսկ 71-րդ րոպեին Արթուր Սերոփյանը խփել է մեր ընտրանու հաղթական գոլը։ Մրցաշարի հաջորդ տուրում Հայաստանի թիմը նոյեմբերի 13-ին կընդունի Խորվաթիայի հավաքականին։ Ուժային եռամարտի Հայաստանի հավաքականը հաղթանակով է վերադարձել Ուկրաինայի Լուցկո քաղաքում կայացած աշխարհի մեծ գավաթ անվանումը կրող միջազգային ստուգատեսից։ Ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ մրցավայր մեկնած մեր ընտրանին երիտասարդների ու մեծահասակների պայքարում նվաճել է 14 ոսկե մեդալ եւ թիմային պայքարում գրավել առաջին տեղը։ Մակար Թամրազյանն ու Գևորգ Աֆրիկյանը սահմանել են աշխարհի ռեկորդ, իսկ Արտյոմ Սոլոյանը դարձել է առաջնության բացարձակ հաղթող։ Ծանամարտի Եվրոպայի առաջնությանը Կարեն Ավագյանը չի մասնակցի վնասվածքի պատճառով, այդ մասին հայտնել է Հայաստանի Ֆեդերացիայի գլխավոր մարզիչ Փաշիկ Ալավերդյանը։ Մեր ընտրանին ավարտել է Ուկրաինայում ընթացող ուսումնամարզական հավաքը եւ աշխարհի առաջնության հաջորդ նախապատրաստական փուլը կշարունակի Հայաստանում։ Աշխարհի առաջնությանը մեր երկիրը կներկայացնեն 81 կիլոգրամ քաշային Ռաֆիկ Հարությունյանը, 89 կիլոգրամ քաշային Անդրանիկ Կարապետյանը, 96 կիլոգրամ քաշայիններ Հակոբ Մրկրչյանն ու Դավիթ Հովանեսյանը, 102 կիլոգրամ քաշային Սամվել Գասպարյանը, 109 կիլոգրամ քաշայիններ Սիմոն եւ Արսեն Մարտիրոսյանները եւ գերծանր քաշայիններ Գոր Մինասյանն ու Վարազդատ Լալայանը։ Աշխարհի առաջնությունը կանցկացվի դեկտեմբերի 7-ից 17-ը Տաշկենտում։ Կարեն, այսքանը սպորտից։ Այո, Արամ, շարունակենք թողարկումը։ 44-օրյա պատերազմի մասնակից Նարեկ Վարդանյանը ռազմական գործողությունների մասին հուշերն ու իր զինագիստների հերոսապատումները ամփոփել է մեկ գրքում։ Հեղինակը այժմ բուժման վերջին կուրսն է անցնում հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Լիարժեք կյանք վերադառնալուց հետո պատրաստվում է նոր վեպ գրել։ Եկել է իմ ժամանակը, մտածեց Արսենն ու դիսկավորեց զենքը։ Ես չէի ուզում, դուք ստիպեցիք։ Ես ողողործ եմ, շինարար եմ, մարդասպան չեմ։ Նարեկը պատերազմի օրերին դասակի հրամանատար էր, Արսենը նրա ամենալավ զինվորը։ Ես հիանում էի ուղղակի, սենց բերանս բացած նայում էի, թե ինքը ոնց հակառակում ու ոնց հակառվում հակառակորդի դեմ։ Այնինչ տեսավ, լսեց ու ապրեց, Նարեկը մեկ գրքում է ամփոփել։ Սովորական հայրենիք, այսպես է վերնագրել գիրքը, որը սկսել էր գրել ռազմի դաշտում, ջրականից մինչև Սանասար։
Ես սովորական մարդկանց մասին եմ գրում, ովքեր անհրաժեշտության դեպքում գնում են իրանց հայրենիքը պաշտպանելու, իսկ անհրաժեշտության դեպքում վերադառնում են առօրյա աշխատանքին, երեխաներ են ունենում ու շենացնում են իրենց հայրենիքը։ Կամավոր ռազմաճակատ մեկնած տավուշցու հերոսները կրակի միջով անցած ու կյանքը շարունակող, նաև եռաբլուրում հանգչող տղաներն են։ Իմ դասակում լավ տղերք ունեի, ովքեր շատ ռիսկով էին ու լավ էին կռվում ու որոշեցի, որ իրենց մասին պետքա գրել։ Ինչ պայմաններում, ինչ հարվածից վիրավորվեց, Նարեկը հստակ չի հիշում, զինակիցներից հակասական պատմություններ է լսել, գրքում իր մասին չկա, իր ապրածը հերոսների շուրթերով է պատմում։ Ավելի լավ է, ես ուրիշների Արսենի անունով, Դավոյի անունով, Սերոփի անունով դնեմ այդ ամեն ինչը, որովհետև ի սկզբանե նպատակը այն չէր եղել, որ ես իմ գովքը անեմ այդ գրքում։ Ինչ իմանար Նարեկը, ինչպես կավարտվի պատերազմն իր համար, ռազմաճակատ մեկնելուց առաջ երևանյան սրճարաններից մեկում անծանոթ աշխատակցի մոտ հորը նամակ էր թողել։ Պապ ջան, ինձ թվում է քո դաստիարակությունն է, որ ես այսպիսին եմ։ Ես ինձ այս երկրի մի մասն եմ զգում ու ես պարտավոր էի մասնակցեմ այդ պատերազմին։ Առաջին մասնագիտությամբ քաղպաշտպան է, հետո շարունակել է որպես պատմաբան, այսօր էլ տղայի հայացքը դեպի ապագան է։ Ուզում եմ էլի կրթությունը շարունակեմ, երևի գրականագիտություն կսովորեմ, երկրորդ վեպիս արդեն պլաններն էլ ունեմ, որը պետքա լինի անմիջապես մեր գյուղի մարդկանց մասին պետքա լինի։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում բուժման վերջին փուլն է, աշխատում է ոտքերի ու ձախ ձեռքի վերականգնման ուղղությամբ։ Այստեղ ասում են Նարեկն ամենաաշխատասերներից է, կամ կարդում է, կամ մարզվում։ Հերմինե Ղարիբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Եվ եղանակ, այս երեկո և վաղը արտիկական ցուրտ մթնոլորտային ճակատի ներխուժման պայմանավորված շրջանների մեծ մասում կլինեն տեղումներ, լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան տեսքով։ Ձյան առատ տեղումներ են սպասվում Կոտայքում, Գեղարքունիքում, Վայոց ձորի և Սյունիքի լեռնային և նախալեռնային գոտիներում։ Ջերմաստիճանը վաղը ցերեկը կնվազի 10-ից 12 աստիճան։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 9:30-ին է, կհանդիպենք։